Հարգելի հետևողներ, այս պահին հանձնվում է նամակ, թեև ոստիկանները այստեղ պատնեշ են ստեղծել դարպասների մոտ Եվրամիության գրասենյակի, այդուհանդերձ Հարգելի լրատվականներ, խնդրում ենք հետ կանգնեք։ Ամոթ, պարոն դեսպան, ամոթ, ամոթ, որ այս նամակը անդրանիկ չենք կարող վերցնել, ամոթ, որ որևէ բարձրաստիճան դիվանագիտական ներկայացուցիչ չի գալիս այս նամակը ողջ արգելքով այստեղ ծառայություն իրականացնող մարդկանց նկատմամբ, այդ թվում այն անվտանգության աշխատակցի, ով հիմա լիազորված է նամակը վերցնել, ամոթ Եվրոպական միության դեսպանի, դեսպանատան հիմնական դիվանագիտական կորպուսի աշխատակիցներին, ամոթ։ Սա է իրանց վերաբերմունքը Հայաստանում խնդիրների վերաբերյալ։ Նորից կրկնեմ, անձը չի կարևոր, այլ մոտեցումները։ Եվրոպական դիվանագիտական ծառայությունը Հայաստանում ծառայում է Նիկոլին։ Եվ հիմա այս փաստով մենք փոխանցելով այս նամակը ոչ դիվանագիտական ներկայացուցչին, այդ փաստը հերթական անգամ կամրագրենք։ Շնորհակալություն։ Այսինքն ուղղակի անվտանգության աշխատակից։